Հայաստանի դեմ սեպտեմբերյան ագրեսիայից հետո Բաքվում 17 ռազմագերի է պահվում։ Այս թիվը մարդու իրավունքների եվրոպական դատարանի պահանջով ներկայացրել է Ադրբեջանը։ Բացի այդ, միևնույն այլ մանրամասներ է պահանջել գերիների վերաբերյալ, սակայն Ադրբեջանը ինչպես միշտ ընդհանուր տեղեկություն է տվել։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի գրասենյակի ղեկավարի տեղակալ Դիանա Քարազյանը հայտնում է, որ եվրոպական դատարանի պահանջները հիմնականում վերաբերում են ռազմագերիների բուրժ զննմանը։ Քարազյանի խոսքով միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի գրասենյակն իր աշխատանքները կենտրոնացրել է Ադրբեջանի նկատմամբ ռազմագերիների հետ կապված հրատապ միջոց կիրառելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն այսօր հայտնել է, որ սեպտեմբերի 27-ին Սպիտակ տանն Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հետ հանդիպմանը, որը նախաձեռնել էր ազգային անվտանգության հարցերով ԱՄՆ նախագահի խորհրդական Ջեյք Սալիվանը, եռակողմ պայմանավորվածություն էր ձեռք բերվել, որ մինչև սեպտեմբերի 30-ը Ադրբեջանը ազատ է արձակելու սեպտեմբերին գերեվարված 17 հայ ռազմագերիներին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ այս առիթով Թվիտերում գրառում է արել, նշելով, որ արդեն երկրորդ անգամ Ադրբեջանը հրաժարվում է կատարել հայ գերիներին ազատ արձակելու իր խոստումը։ Փաշինյանի խոսքով առաջին դեպքը մայիսին էր, երբ Ադրբեջանը Բրյուսելում էր նման խոստում տվել։ Բաքուն ոչ միայն պաշտոնական հանդիպումների ժամանակ տված խոստումները չի կատարում, այլև նման հանդիպումներից առաջ սադրիչ քայլերի է գնում։ Մասնավորապես խոսքը վերաբերում է Միրզոյան Բայրամով հանդիպումից առաջ ադրբեջանական սոցիալական հարթակներով տարածված տեսանյութին, որում ադրբեջանցի զինծառայողները կանխամտածված գնդակահարում են հայ ռազմագերիներին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարն ադրբեջանցի պաշտոնակցի հետ 3 Ժնևում հանդիպմանն ընդգծել է, որ ադրբեջանի զինված ուժերի իրականացրած պատերազմական հանցագործությունները հստակ գնահատականի պետք է արժանանան միջազգային ատյանների կողմից, իսկ հանցագործները պատասխանատվության ենթարկվեն։ Ադրբեջանի կողմից իրականացվող ռազմական հանցագործությունների ֆոնին Արարատ Միրզոյանն ու Ջեյհուն Բայրամովը մտքեր են փոխանակել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության երաշխիքների ապահովման վերաբերյալ, այդ թվում Ստեփանակերտի և Բաքվի միջև քննարկումների մեխանիզմի ստեղծման միջոցով։ Ըստ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնական հաղորդագրության, Ժնևում դրական է գնահատվել երկու ստեկմբռնումը, որ տարածաշրջանային տրանսպորտային ուղիները պիտի ապաշրջափակվեն երկրների ինքնիշխանության և իրավազորության ներքո։